հրաշալիր անսահմանափակ դրամական մրցանակներ եւ անվճար սփիններ։ Աջարապետ.am միշտ ստացիր ավելին։ Կարակ ենքան մնակ ինչքան ուզում եք։ Ես դեմ ապրում։ Pink Floyd, Guitars, Գիշերը, Չգիտեմ։ Ուսեց շփուկա։ Մեր ուշերը, մեր անցյալում է։ Մաքսիմուսը գիտես ով է։ Մաքսիմուսը իմ շուրն է։ Մեր ջութակները գեզմանոս նա։ Են էլ ես ու ջիվան ու նարդ են խաղում։ Գիշերը հարպած, գիշերը, գիշերը, լուսնյակ գիշերը։ Աչէ միսորը մազի ծրունդն է։ Մենության անդունդում, կու հայացքն է մուրում, որ հալվի իմ ներկան սարած, սայտակ երեմ ընկել եմ ծած, կարոտի մասնագիտություն ունեն ծա, որ ես ունեք երաշտություն եմ հորինում, հա, երկեր եմ կրում, նմիրում եմ, ժողորդը լսում է, դուր գալիս է, կամ չի գալիս, ես չգիտեմ, թե ոնց պետք է ուներ, կարևոր այն է, որ մամայից սիրես, պապայից սիրես, եղբորդ սիրես, քրոջդ սիրես, ու սիրես երկիրդ։ Կապ չունի Նիկոլ Փաշինյանը, Լևոն Դեպիտրոսյանը, Արմեն Խաչոյանը, չգիտեմ ով, կապ չունի մարդկությունը, միշտ պետք է ճիշտ լինի։ Չեմ ուզում խորանամ դրա մեջ, որ հայ ընտանին լավ տղայ հասկացանք, հա, դեջ, դե, բա, եկավ, հեղափոխություն արեց, չգիտեմ ինչ արեց, չգիտեմ ինչ արեց։ Ոնց կարա մշակույթի նախարարությունը, ոնց կարա երկիր մշակույթ չունենա, Արմեն Սիգարետը էլ աղբուրպես։ Մեր Նիկոլը չեմ ասում, թե ովատ մարդա, չէ, հրաշալի մարդա, բայց ես ինչ իշխանը, ես ինչ ուլայությունը, ոնց կարա երկիրը չունենա մշակույթ։ Այս գիշերը պատիժ է բարքեր, սերի մոլորված առասպեր։ Եկա, գրավեց նստավելի, ինչ աղեղ։ Ուրացող սրձեր, մեղավոր աչկեր, արպած գիշերը։ Տխրում ես, ես չեմ տխրում ես, տարապում եմ ամեն որիքը, տարիք սարած մարդը։ Ինչի ժողովրդից ոչինչ չեմ գողացել, ես ժողովրդի մենակ տվել եմ։ Աշխարհում ամենակարևորը այն է, երբ որ դու քո դիմացինի հետ լինում ես ամենահավատարիմը, հասկանում ես ինչ եմ ասում։ Այդ դրանից դեմը ես բան չեմ ճանաչում։ Հայաստանի կցանկանամ երաշտություն, Հայաստանի կցանկանամ բարելուս, Հայաստանի կցանկանամ այն ինչ որ, եթե նույնիսկ չեմ կարա ցանկանամ, այդ կցանկանամ։ Այն լուկնա, որտեղ ով չի կարա խորտակվի, ուզար չուզար պտի խորտակվի։ Բոցա չէ, իսկ ես ամենաբոսնան, այմ ես, սյո, ես խմում եմ կնեմ։